Բարիերեք ու հարգելի հանդիսատես, այսօրվա եթերս փոքրինչ իր ֆորմատով կտարբերվի, որովհետև այսօր հյուրս ռեպեր Վահագնն է։ Ռեպեր, բլոգեր, մարդ, ով սոցցանցերում բավականին ճանաչում ունի, սակայն ինձ համար վերջերս եղավ բացահայտում, ես եմ գուցե մի քիչ թերացել։ Այնուհանդերձ, սիրով ներկայացնում ձեզ Վահագին, Վահագ, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք և հյուրընկալեցիք ինձ, նախ ինչպես եք։ Շատ լավ, Նանա ջան, մեծ աչքով մասնակցում ձեր հաղորդման։ Փոքրինչ ներկայացնեմ ձեր կենսագրականը, եթե ինչ-որ բան բաց կթողնեմ, դուք կարող եք ավելացնել։ Ուզում ասեմ, որ դուք սովորել եք Ռուսաստանում ավարտել երաժշտական դպրոց և 12 տարեկանում արդեն գրել եք ձեր առաջին ռեպը։ Ինչպես ստացվեց նախ այդ սերը դեպի ռեպը, դեպի այդ երաժշտությունը, որը ոչ բոլորին է հետաքրքիր և հասու, հա՞։ Գիտեք, դեռ ժամանակվանից արդեն իսկ մեր հայկական մենտալիտետով այդքան ձևավորված չէ ռեպը որպես արվեստ դիտարկել կամ ինչ-որ երաժշտ։ Դա ո՞ր թվականներին, Վահագ ջան։ Մոտավորապես մի 20 տարի առաջ, 20-22 տարի առաջ այստեղ ավելի զարգացած է եղել ռաբիս երաժշտությունը, ավելի հարսան եկան։ Երաժշտական դպրոցը ավարտել եմ վաղաժամ, այսինքն 2 տարում ստացել եմ դիպլոմ։ Այո։ Որպես լավ աշակերտ, հա։ Այո, որպես որ արդեն իսկ 5-րդ դասարանի, 5-ը դասարանը եղել դպրոցը, 5-րդ դասարանի համարժեք քննություն եմ հանձնել Ռուսաստանում։ Դրանից հետո եղել եմ սպորտի մեջ։ Օ, դա ինձ շատ ավելի հետաքրքրեց։ Ինչ սպորտած է։ Բոքսի մեջ եմ եղել։ Կրասնոդարսկի կրայի 2-րդ տեղ ունեմ, կրայի հոյ, բայց պատանեկան հասակում, որից հետո Հայաստան եմ տեղափոխվել, այսինքն էլի մոտ 15 տարեկանում հարսանիքներ եմ նվագել, ջուդո եմ պարապել Սպարտակում, դրանց հետո մեծ տրավմաներ եմ ունեցել, որից հետո սպորտը թողել եմ։ Մի գաղտնիք բացեմ մեր հեռուստադիտողի համար, նոր մեր օպերատոր Արամը նայեց ինձ և ժպտաց, որովհետև գիտի իմ մոտեցումը բրնցքամարտին, ես ինքս բրնցքամարտով զբաղվել եմ և առանձնահատուկ մոտեցում ունեմ թե բրնցքամարտին, թե ռեպ արվեստին։ Հակ, այդ տեսեք, դուք ասում եք 12 տարեկանում գրեցիք ձեր առաջին ռեպը, իսկ այն աշխատանքը, որը ավելի տպավորված է ձեր մեջ, դա ո՞ր աշխատանքն է եղել ձեր ստեղծագործությունը։ Գիտեք, 18 տարեկանում ես կորցեցի իմ ընկերներից մեկին փողոցային իրավիճակում, այսինքն մահացու դեպքեր, որը եւ այդ ժամանակ ես իր համար երևի ամենայի սրտանց գրածս տողերը եղել է իր համար, տողերը ու այդ առաջի իմ աշխատանքն էլ է, որը որ ես ձայնագրել եմ։ Չեմ թողարկել այդ երգը, որովհետև ինքը իմ համար ճանաչվելու կամ ինչ-որ հանրությանը ներկայացնելու երգ չի եղել, ավելի շատ հոգու, ճիչ։ Լավ, դուք ճանաչված բլոգեր եք, սոցցանցերում վարում եք ձեր բլոգը, ձեզ շատ են ճանաչում և ձեր ամեն մի եթերը, ուղիղ եթերը, ինչպես ես նկատել եմ, միլիոնից ավել լայքը, այդ բառով ասեմ, հավանության է արժանանում, ինչպես է կարողանում դա անել, ինչպես է դա ձեզ մոտ ստացվում։ Երևի ես սենց կորակավորեմ ավելի անմիջական մարդկանց հետ, ու ոնց որ դրսում իմ հարազատների հետ, նենց էլ իմ ստրիմի ժամանակ, ես իմ ժողովրդի հետ եմ, այսինքն կտրականություն չկա, ինչ-որ տարբերություն չկա, որովհետև ամեն մարդու վերաբերվում եմ ուղիղ այնքան, ինչքան, որ ինքնա ինձ վերաբերվում։ Ես նաև գիտեմ, որ դուք մասնակցել եք պատերազմին։ Այո։ Եթե կցանկանայիք, մի քիչ խոսենք այդ մասին։ Դե, պատերազմի մանրամասները բնականաբար մանրամասնելու ինձ թվում է կարիք չկա, բայց 2020 թվականին մասնակցել եմ պատերազմին, շատ անգամ են ինձ ինտերնետ հարթակում ստրիմների ժամանակ այդ հարցը տալի, ես այդ հարցին չեմ պատասխանում հանրային, բայց քանի որ սա հաղորդումի ֆորմատի մեջ որոշակյորեն, այո։ Ամեն 2020 թվականին իմ հալալ քրոջս տղան ինքը եղել է Ջաբրայելը։
Երբ որ մարտական գործողությունները սկսվեցին, արդեն ամսի 28-ին ես եղել եմ Հադրութում։ Դե, ևս մեկ անգամ եմ ասում, բավականին աննկարագրելի բաներ ենք տեսել ընդեղ, նախ իմ համար շատ դժվարա ու ոչ ցանկալի, երբ որ ես տեսնում եմ բավականին մեծ քանակությամբ մարդկանց, ում որ անգամ ճանաչում եմ, որոնք որ երևի շատ են խոսում, թե ինչ ա կատարվել մարտի դաշտում ու խոսացածի մեծ ամասնությունը երբեմն չի համապատասխանում իրականության հետ, այո։ Տարեց մարդ ունենք, մեր հրամանը տարա ինքը, իրան Աստված առողջություն տա, այսինքն իր տարիքը չի ներում, որ ինքը ինչ-որ ֆիզիկական գործողությունների մասնակցի, բայց ես իրան շատ եմ հարգում, սիրում։ Եվ ինքը մի լավ խոսք ունի, ասում է, եթե լսենք այսօրվա բոլորի պատմածը, ոնց են ներկայացնում, ինձ թվում է կարելի է ենթադրել, որ պատերազմը մենք հաղթել ենք, ոչ թե պարտվել։ Ես ցավոք ունենք այն, ինչ ունենք, ունենք տղաներ, որոնց հետ չենք բերի, ունենք տարածքային կորուստներ, որոնք մեծագույն ցավ են բոլորիս համար, Վահակ։ Ես ձեր հետ ամբողջովին համաձայն եմ, առաջային դա այն է, որ մենք կորցրեցինք բազմաթիվ մեծ քանակ, մեծ թիվով եղբայրներ, իրանց տարիքայինը, այսինքն 18 տարեկանից մինչև 30 տարեկան, դա հենց այն է, որը որ պետք է շարունակի մեր գենը, ընտանիք կազմեն, մենք իտակ-իտակի համեմատած թշնամու հետ քանակությամբ բավականին զգալի փոքր ենք, ու թշնամին, սենց ասեմ, իմ կարծիքն է սեփական, թշնամին այսօր այդ մի հարվածով, ինքը նաև հարվածեց մեր ապագային, հաշվի առնելով, որ մոտ 10,000 մարդ… Գենետիկ բան եղավ, իհարկե… Այո, գենետիկ հարված, որը որ իհարկե ոչ համեմատելի է 1915 թվականի հետ, բայց գրեթե նույն ձեռագիրն է, որը որ կատարվել է 1915 թվականին, որ գենետիկորեն մեզ թուլացնեն, եթե ես համարում եմ թուլացնան։ Թե ի համեմատենք, նայեք, գլոբալ առումով ասեմ, իմ գեներս մուշից են, ես իմ պապիկիցս դեռ տարբեր պատմություններ եմ լսել իրականություն, կապված իրական կյանքի հետ, թե ոնց են գաղթել, ինչ վայրենություններ են ընդդեմ ունեցել, այդ ամեն ինչը ոնց որ ասած գենետիկորեն մեզ փոխանցվում է, բայց արեք համաձայնվեք, այսօր ես տարածքային մեր Հայաստանի ամբողջականությունը տեսնում եմ որտեղ որ կա Անի, Մուշ, Վան, ամբողջ, այո, մեր հինը, մեր հայ… Մենք չէ, որ դա էլ ենք կորցրել, երբեմն տենալով այսօրվա դժվար… Բայց մեր ժամանակում կորցեցինք նաև մի ամբողջ Արցախ… Այո, ես միանշանակ դրան, այսինքն ես որ ասում երկրորդական համեմատած մարդկային կյանքերի հետ է դա վերաձևավորվում, գիտեք ինչ, եթե այդ գենետիկան չշարունակվի, այդքան տղաներ իրանք սերուն չտան, ուրեմն հնարավոր չի լինի հետագայում վերականգնել ինչ-որ մի կորցրած բան, հասկանում եք, ես ավելի շատ ոչ թե խոսում եմ հաջողակոստության համար, որ ինձ հավանեն մարդիկ, այլ մի քիչ ավելի ռեալ, որ մենք պետք է ուժեղ տղեկով շատ լինենք, այսինքն ապագա սերունդն է պետք է շատ լինի, ավելի կրթված լինի, ռազմական կրթություն ստանա, միանշանակ դպրոցական կրթություն, նաև հոգեբանական դաստիարակություն, որը որ Ադրբեջանը կիրառեց 30 տարվա ընթացքում, այսինքն 30 տարի ինչ մենք տեսանք, այսինքն դա արդեն վերջում տեսանք, ավելի ուշադիր եղանք այդ ամեն ինչին, որ իր նոր սերունդը ինքը դաստիարակեց թշնամական հոգեվիճակով, եւ ադրբեջանցի զինվորը, եթե միտե հայ զինվորի մեջ կարող է, կարող է չէ, կա խղճի կամ ինչ-որ մի բանի զգացողություն, չափանիշներ, մարդկային չափանիշներ, մեծերին չկպնել, երեխաներին կանանց չվնասել, ամառալնի բաներ չանել, իսկ իրանց զինվորները մի քիչ այլ են դաստիարակվել, մի քիչ դաժե շատ, որովհետև իրանց մոտ մեզ ներկայացել են որպես բարեզգուն իմաստով կենդանի,
Ես ձեզ հետ այդ առումով շատ համաձայն եմ։ Եթե կներեք ձեզ ընդհանրապես, եթե վերկայենք Ռամիլ Սաֆարովի օրինակը, դա մեզ պարզ ցույց է տալի, զուտ ոչ թե քաղաքական, այլ ժողովրդավարական դաստիարակությունը Ադրբեջանի։ Ում տվեցին հերոսի կոչում։ Այո, ինքը իր մատակ սերնդին ցույց տվեց, որ եթե անգամ դու օտար հողի մեջ կապչունի ինչ կարգավիճակում, կապչունի ինչ պատճառով մարդուն քնած վիճակում կացնահարում ես, նա ցույց տվեց, որ նա առաջինը, նա համարեց դա տղամարդկություն, և երկրորդը համարեց և պատվոգրեց այդ արարքը միջև անգամ ազգի հերոս։ Հերոս, հերոսի կոչում, այո։ Ինչ պետք է անի իր մատաղ սերունդը։ Եթե դա ազգի հերոս է, եթե ես իմ երեխային սովորացնեմ, որ մարդուն քնած ժամանակ սպանել է, դա հերոսություն է, ապագայում իմ երեխան էլ կանի, որ ինքն էլ հերոսանա։ Բայց մշտապես, չգիտեմ ինչպես ձևակերպեմ, վեճ ասեմ, հակամարտություն ասեմ, դուք մշտապես այդ վիճակի մեջ եք ադրբեջանցիների և թուրքերի հետ, ինչ են ուզում ձեզանից նախ սկսենք։ Նանա ջան, սենց ձեզ ասեմ նաև հանրությանը, որ բավականին մեծ քանակությամբ մարդ տարիներ շարունակ 4 տարի արդեն, տարբեր վարկածներ են վերաձևավորել իմ մասին, որոնց ես ոմանց ուշադրություն եմ դարձրել, նշանակություն եմ տվել, ոմանց ընդհանրապես չէ։ Երբեմն մարդիկ ուղղակի ուզեցել են երևի իրանք Երևան, զուտ նրա համար, եթե այն որ ասում է քարը շպրտեն իմ ոստան, իրանց կնկատեն։ Բայց ի սկզբանե ու առ այսօր, երբ որ ինձ հարցնում են, Վահակ ջան, ինչու համար դու փոխեցիր կոնտենտը, ես ասում եմ առաջնային իմ պատասխանը նաե, որ այդ երևույթը իմ համար չի եղել կոնտենտ։ Ես կորցրել եմ ավելին այդ կոնտենտով, կարելի ասել։ Ես կորցրել եմ ավելին, քանց ձեռք եմ բերել։ Այո։ Իմ համար կոնտենտ չի եղել, ես ոնց որ յուրաքանչյուր հայ տղամարդ, եթե այսօր մարդիկ ձևավորում են, այսինքն մի sense տպավորություն ամնացել հանրության mass-ամբ մարդկանց մոտ, որ Վահագը բրի է, Վահագը, չգիտեմ, դաստիարակություն չունի կամ ինչ-որ մի բան։ Բայց ես միշտ ամրապնդված ասել եմ բոլորին, որ եթե Վահագը մտնում է բանկ, Վահագը իրան պահում է, ոնց որ պահում են բանկում։ Եթե խանութում է, պահում է անենց, ոնց որ խանութում։ Բայց երբ որ Վահագը շակալների հետ բանակցության մեջ է, որտեղ որ կպնում են մեր ազգին, մեր մահացած երեխեքին, իմ ախպերների հիշատակին, Վահագը չի կարա ձեր նման նուրբ ուզենա քաղաքավարություն տան։ Ինչի մասին է խոսքը։ Հենց նայեք, հենց դա է եղել, ի սկզբանե կոնկրետ իմ ինչ-որ մի պատասխանները կապված ադրբեջանցի, չգիտեմ, կամ այլ առհասարակ յուրաքանչյուր մարդու, ով իրավունք է վերապահում վիրավորել հայ ազգը ամբողջությամբ։ Այո։ Ես չեմ բացառում, որ կան անհատներ, որոնք որ այնքան վատ բան են անում, որ իրանց երևի հասնում է այդ ամեն ինչի, ինչ ասում են, բայց ուրեմն եթե անհատին են ասում, դա պետք չի ամբողջ։ Այո, իհարկե, թող ասեն անհատին։ Իհարկե, բոլորի մոտ էլ կան լավ եւ վատ, դավաճան եւ հավատարիմ տեսակներ, հա, մեր ազգի մեջ էլ մենք այս վերջերս տեսակ, թե ինչքան դավաճաներ հայտնաբերեցին, որ անգամ զինվորականների մեջ։ Իհարկե, դա ամենացավալին է։ Որը ես հիմա գաղտնիք չեմ բացահայտում, որը մամուլով էլ գրվեց եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց ամբողջացնել եւ մի ամբողջ ազգի վրա, դա միանշանակ չի կարելի։ Եվ դուք այն մարդկանցից եք, այն տղերքից եք, այսպես ասեմ, որ պահում է ազգի նաեւ դեմքը, իր խոսքով, նաև ինչու ոչ իր ռեպով։ Ես ծրագրի վերջում պիտի ձեզ խնդրած լինեմ, եթե կարելի է, դուք ֆրիսթայլ անցկացնեք, ես բարեր կգրեմ, ես եւ մեր օպերատոր Արամին կխնդրեմ, մենք բարեր կգրենք, եւ դուք, որ ուզում եմ ասեմ, դա այնքան հետաքրքիր է կատարվում, եւ տեսածս ֆրիսթայլերից թերևս լավագույնն է։ Ես իհարկե մի քիչ անհարմար եմ զգում, որ դա ձեր ներկայությամբ եմ ասում, բայց հավատացեք, այնքան եմ հավանել,
որ ձեզ այսօր հրավիրել եմ իմ տաղավարը։ Դուք եմ բացառիկ մարդկանցից եք, որ մեր տաղավարում եք։ Վակ, իսկ առհասարակ վերադառնանք երկին երկարվեստին մշակույթին, ի՞նչ է կատարվում այժմ մեր մշակույթում, մեր երկարվեստում։ Գիտեք, երևի ամենամեծ խնդիրը SNG-ի, չեմ ասում Հայաստանի, SNG-ի, դա նաեա, որ հիմնականում արվեստագետներն ու երաժիշները չեմ խոսում հարսանեկան կարգավիճակի կամ ինչ գիտեմ, խոսքը գնում է համերգային կամ երգեր թողարկելու։ Հիմնականում մեծ ամասնությունը, ոչ բոլորը, վեկալում են արդեն իսկ ամրապնդված թրենդավոր ոնց ասեմ, գործերը արտասահմանյան։ Բնականաբար ես երաժշտության հետ շատ կապ ունեմ, հնարավոր է վերա գործիքավորել, մի քիչ բան փոխել, ինքը մեր ոնց ասեմ, ժողովրդական լեզվով կարելի ասել խամ ականջի համար ինքը նոր բան չէ։ Դա դիտքին չի, այո։ Ես գտնում եմ, որ պետք է ավելի շատ ուշադրություն դարձվի մշակույթին, որ քիչ է։ Գիտեք, ես սիրում եմ ամեն ինչ ասել եմ, որ ասում է «Նազվայց всё своими именами»։ Այո։ Եթե մշակույթի մեջ փող չկա, արտիստը ավտոմատ ինքը չի կարա զարգանա։ Ինքը կարա լավը լինի, բայց եթե արտիստից պահանջում են որակ, չէ՞։ Այո։ Նա պետք է գումար ունենա, որ այդ որակը կարանա ապովի։ Ես տեսնում եմ տարբեր մարդկանց, ովքեր իրանց ինտերվյուների ժամանակ իրանց ցավը տանեմ, դեմ բան չունեմ։ Ասում եմ, փողը կարևոր չի, փողը պետ չի, կարևորը տաղանդն է, չէ՞։ Հայաստանի մեծամասնության ճակատին գրած է «ես փող չունեմ», ոնց որ ասում է հետը Հայկոն։ Այսինքն տաղանդը կա։ Թույլ տվեք ձեզ հետ չհամաձայնեմ, որովհետև մենք շատ արտիստներ և երաժիշներ, դերասաններ ունենք, ովքեր փողի այդ գայթակղությանը չտրվելով չխաղացին սերիալներում, չերկեցին ռեստորաններում, այսինքն գտան ելք, չէ՞, Վակ, անկյաս լինենք եւ ասենք, որ այստեղ փողի գայթակղության մասին չի խոսքը, ու ինչին իրան համաձայնվեցին կամ չհամաձայնվեցին, իրանք չհամաձայնվեցին, լավ արեցին, դա իրանց պրինցիպներն են, որ իրանք չխախտեցին, բայց եթե իրանք լավ վարձատրվեն ու լավ պրոյեկտ լինի, հիպետք այդ մարդը չհամաձայնվի, լավ պրոյեկտ, լավ վարձատրվող, օրինակ վերկալենք դերասանը, եթե լինի մեծ բյուջեանոց ֆիլմ, որը որ կարա ներկայացվի ամբողջ աշխարհին, դերասանը ինչ մեծ բավարարությամբ կխաղա, չէ՞։ Իհարկե։ Իսկ եթե պետքա լինի օրինակի համար, ստից ես շունց ոչ մեկին ներասնեմ, ասենց շտամպ արած արած սերիալ, ճիշտ ասում եք, հիմա ինչ անում են ստից։ Այո, շտամպ արած սերիալ պետքա լինի, բնականաբար մեր մոտի արտիստները, այսինքն դերասանները, ով իրականում թատերական ավարտը, այդ մարդը սաղ կյանքը իրա նվիրել է այդ գործին, ճիշտ է, կոպիտ ասած ինքը ունի իր համբավը այդ ասպարեզում, ու իրան բնականաբար անհարմար է ինքը համաձայնվի մի տեղ, որտեղ որ օրինակի համար սովորական շարքային դերասան է։ Այո, բայց նաև ընդունենք, որ շատերը դիմանում են։ Այդ տեսեք ներցավոտ խնդրի եկանք, որ մեր բավականին լավ դերասաններ չխաղալով սերիալներում մեկնում են Հայաստանից։ Այո, նաև գիտեմ, մենք կորցնենք, նաև գիտեմ դեպքեր դերասաններ, որոնք որ ստիպված են եղել խաղալ, որովհետև չեն ուզում հեռանալ Հայաստանից։ Չէ, ես կրկին ձեզ հետ չեմ համաձայնի, Վահակ, որովհետև բացատրեմ ինչու, այնուհանդերձ այդ ցածրորակ ժարգոնային խոսակցականով սերիալներում խաղալը, դա չի խոսում, որ ինքը պահում է հայ մնալու իր ուրույն տեղը, որ չգնամ, մնամ երկրում, ինչ-որ բան անեմ, չէ, որ մշակույթը, կինոն, արվեստը դրանով փչանում է։ Ես ձեր եթերներից հասկացել եմ, որ այն, ինչ դուք անում եք, անում եք որակով։ Այո, ես դրա համար։ Ինչո՞վ է գալիս, բայց այդ դեպքում ինչու դուք կարող եք պահել որակը, չտրվել գումարի այդ գայթակղությանը։ Իսկ մեկ ուրիշին այ հետ եմ ասում, շատ հեշտությամբ այդ գումարը կարող է տանել, եւ ինքը խոսել ծայրախզած։
ինձ թվում է ամեն մարդ ինքը իր համար առաջնային պատասխան տալի ու եթերային անգամ ինստրումենտներ կան գործիքներ, որով ես իմ եթերի ժամանակ միացնում եմ, որոնք չասեմ մեծ գումար, բայց փոքր գումար էլ չարժի։ Այո։ Եվ միջև ես այդ ամեն ինչը քիչ-քիչ չձեռք բերեցի, չանցա այն ֆորմատին, որը որ այսօր եմ ներկայացնում։ Բայց մի քիչ էլ իմ տեսանկյունը սենց է։ Դա գիտեք, դա մի քիչ մարդու երևի վերաբերմունքն է իր գործին։ Օրինակ ես գիտեմ լիքը խոհարարներ, ու ես գիտեմ լավ խոհարարներ։ Իրանց տարբերությունը էական, իրանք նույն բանն են ապրում։ Բայց իրանց տարբերությունը նաև է, որ մի խոհարարը ավելի մանրակրկիտ, ավելի բծախնդիր, ավելի շատ է խորանում իր արածի մեջ, քանի մյուս խոհարարը, որ նույն բլուդն է սարքում, բայց նշանակություն չի տալի մանրուկներին։ Ու ես ասեմ, երբեմն ու երբեմն շատ էական բաները հենց հիմնականում լինում են մանրուկների մեջ։ Այսինքն իմ ասացի նպատակը նրանում է կայանում, որ ես իմ ռեպը փորձում եմ ներկայացնել որակով, նրա պատճառով, որ ես եմ այդպես սիրում, առաջինը ինձ պետք է դուր գա։ Այո, շատ համաձայն եմ։ Այո։ Եթե մի արտիստ ինքը նախընտրում է, օրինակ ինձ շատ է եղել առաջարկներ, տեսահոլովակի ձայնագրման, ես չեմ ուզում վատաբանեմ կամ ինչ-որ մեկին քննադատեմ կամ ինչ-որ… Բոլորովին մեր նպատակը դա չի։ Այո, ես գնացել եմ, օրինակ ձայնագրման ստուդիա, տեսել եմ, որ լսել եմ իր գործերից, տեսել եմ, որ չէ, իմ համար դա կոպիտ ասած թույլ է։ Այո։ Այդ նույնը կարամ ես էլ ստանամ, իսկ եթե ես պետք է միտե գնամ, միտե պետք է վճարեմ… Ուզում եմ որակ։ Այո, ուզում եմ որակ։ Ու նախընտրելի կլինի յուրաքանչյուր ոլորտում այդպես լինի, վճարում ես, պահանջի որակ։ Այո, այո։ Եթե մարդը գինա դրել, սա արժի 100,000, ինքը չգիտի, թե ինչ դժվարությամբ ես դու այդ 100,000-ը ձեռք բերում։ Շատ ճիշտ եք։ Բայց պատրաստ ես վճարել այդ 100,000-ը, ինչի համար, որ նա քեզ որակ տա։ Շատ ճիշտ եք։ Շատ ճիշտ եք։ Այդ դրա մասին է։ Այն այդ որակի պատճառով գուցե, հա, կարող եմ ենթադրել, որ ձեր աուդիտորիայի ոչ միայն քանակը, այլ նաև տարիքային բանը փոխվեց, սանդղակը փոխվեց։ Երիտասարդներից արդեն գնում են 50-40-ից մարդիկ են ձեզ ընկնդրում։ Գիտեք, երևի հենց աուդիտորիան մինչ այդ ես YouTube-ում էջեմ ունեցել, որը ջնջեցին, ադրբեջանցի… Պաստորեն, հա։ Այո, իրանք ջնջեցին, որովհետև էմոցիաներից ելնելով 2020 թվականի վերջում արդեն, էմոցիաներից ելնելով ես ընդեղելի տենց ինֆորմատի հին, հա, պատասխանների սենց ասած, էմոցիոնալ մի քանի բան ձայնագրեցի YouTube-ում, տեղադրեցի, միջև 2 միլիոն դիտում ունեցավ Սումգայիտի հետ կապված, ճիշտ ասած, ես վիդեոյի տեղադրել, որ դες մեկնաբանում եք գործողությունը կապված, որ իրանք Խոջալույից են այդքան խոսում։ Այո։ Բերեցինք մեջբերում Սումգայիտը, նաև որ երևի իրանց ներկայացնելով իրանք ուզում են ներկայացնել ավելի տգետ մարդկանց համար, տգետ, որ ասում եմ, իրա բառից բուն իմաստով, այսինքն ոչ թույլ ինտելեկտով։ Ինտելեկտով, այո, բայց իրականում այնտեղ իրականում այսօր, երբ որ պատմականը նայում ես, այսինքն ինչ է կատարվել այդ թվականներում, ակնհայտ է ըմը պրովոկացիան, թե ինչի հաշվին է այդ ամեն ինչը կազմակերպվել։ Ու երբ որ իրանք ներկայացնում են ամբողջ աշխարհին Խոջալուն, մենք պետք է ամրապնդված ներկայացնենք Սումգայիտը։ Այո։ Քանի որ ժամանակահատվածով անգամ Խոջալուն եղել է Սումգայիտից հետո։ Այո։ Այո։ Այսինքն իրանք փորձում են ամբողջ աշխարհին ներկայանալ որպես արդար, որպես ճիշտ քաղաքականություն վարող անգամ զոհ պետություն։ Այո, անգամ զոհ։ Մենք էլ ճիշտն ասած ես ցավ եմ ապրում, ես ռեպ եմ կարդում, ես ունեմ իմ ստրիմները, ես ունեմ իմ, չգիտեմ, տարբեր գործողությունները, բայց նաև ցանկալի կլիներ, զուտ ցանկալի կլիներ, որ մենք ունենայինք պետական մի համակարգ, որը ոնց որ Ադրբեջանում, Ադրբեջանը ես կոնկրետ, կարամ ասեմ բլոգերներ,
Ում ոչ միայն ֆինանսավորումը, այլ նաև ուղղություն է տալի, թե ինչ պրոպագանդա տանի անտիարմյանսկի։ Իհարկե, իհարկե։ Իսկ մենք, օրինակ ես գիտեմ անտիտապոր բլոգերը, երևի տեսած կլինեք իր հաղորդումները։ Ինքը էլի հայերի, այսինքն հայերի շահերը պաշտպանող պատմական փաստերով շատ հետաքրքիր նախ բլոգերը, նաև անձ։ Տեսել եմ մի քանի բլոգերներ, որ սեփական կամքով ազգասիրական տեսանկյուններով իրանք ներկայացնում են։ Միշտ ինձ ասել են, օրինակի համար իմ մոտ կմտնեն, կգրեն, Վահագ ջան, դու մեր ազգի հպարտանքն ես։ Նանա ջան, դու ել ես եղել իմ մոտ։ Այո, այո։ Ես ոչ մի անգամ, ես միշտ ասել եմ, ոչ։ Ոչ, դա էքսկլյուզիվ պետքա չլինի, դա նորմալ է։ Դա զարմանալի չի, որ մարդը իր ազգը սիրում է ու պաշտպանում է ինչ-որ շահեր ազգի։ Ես չեմ ուզում ինձ մեծարեն մարդիկ, որովհետև ես թուրքին քրֆեցի, ես թուրքին չեմ քրֆում, ես քրֆեցի պատասխանեցի այն մարդուն կոնկրետ, որ մեզ է կպնում, իմ սրբությանն է կպնում, առաջինը իմ, հետո նոր մնացածի, չէ՞ որ ես եմ պատասխանում, բայց նաև էդի նորմալ է։ Ես չեմ ուզում մեր, ես ուզում մեր ազգի, մեր ժողովրդի իրանց ցավը տանեմ, իրանց մոտ ձևավորվի նաև ջահել տարիքի, այսինքն այն սերունդը, որը որ մեծանում է հիմա այդ դպրոցականից մինչև ինստիտուտներ, բոլորի համար ակնհայտ պարզ լինի, որ դա նորմալ է, դա էքսկլյուզիվ չի, դա սուպեր չի, դա նորմալ է, որ ամեն մեկը պետք է իր կողմից անի։ Ընդունեք, որ բավականին արժե համակարգեր մեզ մոտ խարխրվել են, բավականին, ժողովուրդը դարձել է անտարբեր, ժողովուրդը դարձել է օրվա խնդրով ապրող, մտածող, դա ևս քաղաքականություն է, որի վրա շատ պետք է աշխատեն մասնագետները, ու լուրջ մասնագետներ, դա կլինեն քաղաքական գործիչներ, դա կլինեն հոգեբաններ, մանկավարժներ անգամ երեխաների հետ, և ամենակարևորը, որ երեխայի մեջ, դուք քիչ առաջ ձեր խոսքում շատ տեղին նշեցիք, պետք է ձևավորել, արմատացնել սեր արհայրենիք դպրոցնից սկսված, այսինքն զին պատրաստվածություն ծրագրով, սպորտ ծրագրերով, ես մշտապես իմ սպորտային ծրագրերում խոսում եմ, որ երեխաներ ունեն խնդիր մշտապես հեռախոսով նստակյաց կյանքով ապրելու։ Եվ այդ թիմային աշխատանքը, բակային խաղերը կարծես թե վերացել են մեր կյանքից։ Իհարկե, նաև այդ բակային խաղերը դուք եք իմանա, սովետական միության, սովետական միության ժամանակ, ոնց ասեմ, մեծ գաղափարով մարդիկ ինչի համար են այդ ամեն ինչը ավելի շատ առաջ բերել, որտեղ դրա մեջ ավելի խորը գաղափար կա, քան զուտ խաղը, երեխայի ֆիզիկական զարգացումը։ Մինիմալ ամենակնհայտ բանը, որ երեխան ֆիզիկապես զարգանում։ Թիմային իմանա, որ իր ընկերոջ հետ պետք է թիմային խաղ համագործակցի։ Ակամա ուզի չուզի նա, նա արդեն վազելու է, նա արդեն թռնելու է, նա արդեն չգիտեմ։ Վերցնելու է վրա պատասխանատվություն, որ իմ պատճառով իմ թիմը չպարտվի։ Իսկ հիմա կարծես այդ ամենը վերացել է։ Գիտեք, այդ ամենը հենց ցավոտն է նա, որ այդ ամենը վերացել է ոչ Հայաստանի մակարդակով, այլ աշխարհի մակարդակով։ Ես կրկնում եմ, սա ծրագիր է, ինձ թվում է սա ծրագիր է, որպեսզի մարդկանց մեկուսացնեն և ամեն մեկը ապրի, չլինի համախմբվածություն, չլինի պայքար։ Այո, իհարկե։ Այո։ Ակնհայտ է դա։ Ցավոք, շատ ցավոք պիտի ասեմ, որ ես նոր նկատեցի, որ մեր ժամանակը վաղուց սպառվել է, բայց ինչպես ձեզ խոստացել եմ, մենք մի փոքրիկ ռեփ ֆրիսթայլ ունենանք, հա, կազմակերպենք, եթե դեմ չեք։ Ընդհանրապես։ Հիմա մենք բարեր կասենք, ես և Արամը, և Վահագը ես ընթացքում կկարդա ռեպը։ Հա, խնդիր չկա։ Արդեն ունենք երաժշտությունը և ես բառ եմ ասում։ Արամը, հա։ Սկզբում ես ասեմ, հետո Արամը։ Գեղեցկություն։ Եղեցիկը այդ որ ամեն ինչ տեղին է գնում, հիմա այս նահանդը նստած է հաղորդումում, նստած մտքերից են խոսում, նաև սիրո հարցերն ենք ստե բարձրացնում,
հազգում սերն է, երևի պատկա սերբ, բայց դե ամեն մեկն էլ իրա սրտին է լսել իրականություն, հավատարմություն, որ ամեն անգամ ազգի իրա ձևը տանում, այո, եթե ուզում ես լինես մաքուր, պայ մեջը դուր, հետ ժամանակ կտենաս եթում ես թե ուր, հավատարմությունը պահում է ու ամրապնդում է հայրենիք հասկացողությունը ներսում, երբ որ ես եմ խոսում, սիրտս արտա է, տում այս լեզուս լռում, կամ էլ հակառակը մտքից է հելնում, որովհետև այս թեմաները հետաքրքրությունը առաջացնում, ամեն հայի մոտ տենանք կովա լինելու հաջորդը կամ էլ տենանք որնը հայորդին, որ իրականում մտածին կամ էլ մոռացան ու ամեն ինչ պատմության գրկին գերեցին, հաղթանակները չեն մոռացվել, մեր պապերն են պայքարը միշտ է տարել, մենք դրել ենք, մերն ենք պայքարել, աշխատել ենք, որ միշտ տեղն ենք կարել, այո, հեսուր մարդիկ մտածում են աշխատեն, ստեղծեն, անեն կամ մի բան փախցնեն, տուն բերեն, բայց իրականում պետք է պայքարեն մի բանի մեջ, որ կարանան իրանք իրանցն անեն, այո, երեխան ամենի սպորտ են տանում, որովհետև վտծ երեխեքը ավելի են զարգանում, զարգացումը մեզ այսօր շատ է պակասում, դրա համար մտքերով ենք էտ ամեն ինչ ազնում, մշակույթն էլ ա զարգացման գնաց է, թատրոնի մասին շատերն են մոռացե, ամենը մեկն էլ իրա ձևով անցկացրեմ, մտել են, բայց դե իրական իմաստը չեն հասկացել, բանակը ոնց որ անկում ապրում, բայց դե իրականում սաղս է դուխով ենք տեղում, երևի մի հատ իրականություն ա պետք, որովհետև ամեն մեկը իրա ձևով էր ապրում այսօր զենքերից, ավելի շատ խոսում են քանցանում, մարդիկ ինձ թվում ավելի շատ գոռում, կրկին հաղթանակին ենք սաղս ձգտե, որովհետև էտի գեներով ա մեր մեջ դրվե, 1915-ից մինչև այսօր պայքարում ա հայ սիրտը համարյա թե ամեն օր, ինչքան էլ ուզում ա հոգին լինի մոլոր, մեկը մենք լինելու ենք հաղթանակած մի օր. Շնորհակալ եմ, ես ապացուցեցի ձեզ, ովքեր չեք տեսել, կարող եք Վահագին գտնել TikTok հարթակում, Վահագ... Վահագ 47 անվամբ և տեսնել, թե շարունակությունը ինչ ա լինում, ենպես որ ես շնորհակալ եմ ձեզ այս ուժեղ դրայվի համար, պետի գաղտնիք բացեմ, եւս մեկ անգամ ես ինքս ռեպի սիրահարեմ եւ ինձ համար շատ հաճելի էր մեր այսօրվա հանդիպումը, Վահագ, ես ձեզ խոստանում եմ, սա մեր վերջին հանդիպումը չի լինելու, մենք հաճախ կհանդիպենք, կխոսենք, եթե նոր ստեղծագործություններ ունենաք, իմ տաղավարում կներկայացնեմ, այո, իհարկե, սպասվում ա նոր հյուրս Վահագն էր, կհանդիպենք, խոստանում եմ.